Մարդ ձեզ, սիրելի արենակիցներ, ողջունում եմ ձեզ, շնորհակալ եմ, որ ժամանակ դիտելու այս զրույցը, այս ուղերձը ձեզ հետ, քանի հարաբերական անդոր է Հայաստան-ադրբեջանական և Արցախ-ադրբեջանական սահմաններին, նորից փառք տալով հայ զինվորին, հայ բանակին, հայ սպաներին և գեներալներին, և խոնարվելով զոհված տղաների հիշատակի առջև, ուզում եմ անկեղծ զրույց ունենալ ձեզ հետ մի շարք կարոշչական խնդիրների շուրջ. Այս զրույցը սրտացավ է և պայմանված է գետ մեկ հանգամանքով, որպեսզի այս անվտանգային ամենթանուր սպառնալիքի ներքո հայ ժողովուրդը, հայ հասարակությունը, հայ պետությունը կարողանա լավագույնս դրսևորել իր ինտելեկտուալ, դիվանագիտական, պաշտպանական ունակությունները և չգնա սխալ ճանապարհով այն աշխատանքը, որի ականատես ենք մենք լինում։ Ուզում եմ ավելի շատ խոսել քարոշչական դաշտի մասին, մեր բանակը բաց տալիս ազգային համերաշխության, քաղաքական համերաշխության երևույթին, որը մենք ունենք Հայաստանում այսօր։ Կրկնեմ, մի ազգային համերաշխության մտոլորտ կորոնավիրուսի դեմ պայքարի արդեն բարեհաջող տապալել եք, մի արեք այդպես, մի աշխատեք այդպես այս արտաքին քաղաքական լուրջ անվտանգային մարտահրավերների դեպքում։ Մասնավորապես ապրիլյան պատերազմը այսօրվա իշխանական թևի մի զգալի մասն սպասարկող գործիչները, այսպես կոչված Սերժի բանակը Նիկոլի Օրոք բանակի հետ։ Բանակը մի հատ է և այդ բանակի հասցեի տերը ծնողը ժողովուրդն է ու պետությունն է անկախ ղեկավարությունների, Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան և այսօր Նիկոլ Փաշինյանն է պատասխանատու պետության կառավարման համար, և այս տեսակի աշխատանքները, որ դուք իրականացնում եք, անբարո են, մի արեք այդպես։ Երկրորդ ուղությունը արտաքին քարոշչական ուղությունն է, որի մասին նույնպես ուզում եմ հիմա մի քանի դիտարկում անել։ Ադրբեջանը մշտապես Հայաստան նախարարության պաշտոնական ռելիզն է։ Հանրապետական կուսակցությունն է, որ իր միջազգային գործընկերներին ներկայացնելու իրավիճակը կարողացավ երեք երևույթակ եկ արդեն ստանալ եվրոպական ժողովրդական կուսակցության ամենախորհրդային գնահատականները վերջի կոնֆլիկտի հետ կապված, որտեղ շեշտ է դրված, որ խնդիրը պետք է կարգավորվի բացառապես Մինսկի խմբի համանախագահների շրջանակներում։ Դարված է Արցախի համար, բայց մի չարաշահեք մեր բարեկրթությունն ու ականասիրությունը։ Հաջորդ խնդիրը, որ ես տեսնում եմ, դա հետևյալն է, որոշ իշխանամետ քարոզիչներ ադրբեջանահայկական տեղեկատվական պայքարը փորձում են տեղափոխել ժողովրդավարությունն ընդդեմ ավտորիտարիզմի, այսպես ասած, բանաձևի մեջ և կարծում են, որ այսպիսով լավագույնս են ներկայացնում Հայաստանի ազգային շահերը։ Ասեմ ինչու է քաղաքականությունը բացահայտող թեզեր և այս ձևակերպումը, որ ավտորիտար Ալիևը հարձակվում է ժողովրդավար Հայաստանի վրա, սխալ է։ Նա սխալ է իր քաղաքական նաև ակնկալիքների մեջ, որովհետև արգելի սիրելիներս կամ սիրելի արգելիներս, դուք չեք հիշի որևէ մի դեպք, արտաքին աշխարհը չունենար գեոպոլիտիկ շահ, հիմնական դերակատարները լինի ամենանդամ, թե դա սուրճ չէ կներեք բառիս համար, այնայ որ դա օգուտ է տալիս Հայաստանին, Արցախին, մեր հատվական առաջնահերթություններին, պատրաստ է աչք փակել, բայց անգամ սուրտ լինելով, բացի նրանից, որ սուրտ է, դա օգուտ էլ չի տալիս։ Դուք առնվում եք ներքաղաքական դիվիդենդներ